Սիրելի հայրենակիցներ, սա իրազեկում է։ Այսօր ժամը 2-ին հավաքվում ենք Սայաթ-Նովա Պրոսպեկտ Խաչմերուկում։ Խնդրում եմ աջակցել այս տեղեկատվությունը տարածել հնարավորինս շատ, հնարավորինս արագ։ Սիրելի հայրենակիցներ, սա իրազեկում է։ Այսօր ժամը 2-ին հավաքվում ենք Սայաթ-Նովա Պրոսպեկտ Խաչմերուկում, որը պաշտոնապես կոչվում է Ֆրանսիայի հրապարակ։ Խնդրում եմ տարածել այս տեղեկատվությունը մաքսիմալ շատ, որտեղ մարդիկ բողոքում են, թե կոնկրետ ժամերից և տեղերից հաճախ տեղյակ չեն լինում։ Սիրելի հայրենակիցներ, սա իրազեկում է։ Այսօր ժամը 2-ին հավաքվում ենք Սայաթ-Նովա Պրոսպեկտ Խաչմերուկում, Ֆրանսիայի հրապարակ, օպերայի մերձակա տարածք։ Խնդրում եմ այս տեղեկատվությունը տարածել հնարավորինս շատ, հնարավորինս արագ, Facebook-ով, սոցիալական այլ ցանցերով, անձնական զրույցներով, հեռախոսազանգերով։ Մարդիկ բողոքում են, որ տեղյակ չեն, երբ, ինչպես, որտեղ։ Այսօր ժամը 2-ին հավաքվում ենք Սայաթ-Նովա Պրոսպեկտ Աշտոցի Պողոտա Խաչմերուկում։ Խնդրում եմ այս տեղեկատվությունը տարածել հնարավորինս շատ, հնարավորինս արագ, ոչ միայն սոցիալական ցանցերով, այլև հեռախոսազանգերով, բանավոր զրույցներով։ Շնորհակալ եմ։